Դուք հայտարարել եք, որ սահմանադրությունը կփոխեք ընտրվելու դեպքում։ Ինչն է ձեզ ստիպում այդպեսի կտրուկ քայլի գնալու։ Մենք արդեն նոր սահմանադրություն ունենք եւ կարծես թե դրական են գնահատել այս ամենը։ Նախ եւ առաջ երկու սահմանադրություններն էլ որ կեղծիքով են անցել, դա մի կողմ թողնենք, որը չնայած ֆունդամենտալ նշանակություն ունի, որտեւ ժողովուրդը ինքը պետք է հարգի այն փաստաթուղթը, որով ապրում է։ Վերջիվերջո սահմանադրությունը դա քաղաքացիների մեջ կնքված պայմանագիրն է, թե մենք ինչպիսի ձևով պետք է ապրենք։ Դա այդ հարցը մի կողմ թողնենք։ 95 թվին մենք ունեցանք սահմանադրություն, որ ինչ էր նշանակում։ Նախագահան, կարևոր չէ ով էր նախագահան, նախագահան նշանակում էր դադախազ, նշանակում էր փաստացի, նշանակում էր դատավորներին, նշանակում էր վարչապետ ամբողջ կառավարությունը, նշանակում էր մարզպետներին, նշանակում էր Երևանի քաղաքապետին։ Այսինքն մի մարդու ձեռքում մի այնպիսի ուժ է կուտակվում, որ մի անգամից զբրգաձև մի հատ կառույց եղավ։ Վերևում կանգնում է նախագահական կողքը իր թիմակիցները, ներքևում արդեն յենթականները։ Այդպիսի սահմանադրությամբ երկիրը չէր կարող զարգանալ։ Գիտեք, թվում է, թե ինչ-որ թղթի վրա գրված օրենք է, չէ՞, բայց այդ օրենքները աշխատում են։ Այդ օրենքները չէին ապահովում մարդու պաշտպանվածությունը, մարդու մասնակցությունը պետական կյանքին։ Եվ դա ես կարծում եմ, որ բացի անձերի ֆակտորից, որը մեծ նշանակություն ունի, դա մեծ նշանակություն ունեցավ, որ մենք ունեցանք մի այսպիսի կարծրացած համակարգ։ Ինչ հիմա ինչպիսի համակարգում ենք ապրում։ Մարդկանց մի փոքր խումբ իր ձեռքում է պահում ամբողջ քաղաքական, տնտեսական, ֆինանսական իշխանությունը եւ անընդհատ աշխատում է պահել իր ձեռքում, դրա համար կերծվում են ընտրությունները եւ այլն եւ այլն։ Բայց այս համանդրությունը կարծես թե նոր համանդրություն, չէ, նայեք, նոր համանդրությունը մի քայլ թվում էր թե առաջ է, որովհետեւ նախագահ Էլիազորությունները մի քիչ սահմանափակվեցին, բայց արդեն որ ձևավորվել էր այդ կարծրացած այդ բուրգաձևը, հիմա իրենք ինչ են անում։ Սերժ Սարգսյանը վարչապետ է, ուզում են լինի նախագահ, այդ դեպքում վարչապետի պաշտոնը նորից դառնում է տեխնիկական պաշտոն եւ նորից վերադարձվում է այդ նույն բուրգի կառուցվածքը, այսինքն բուրգը չի հրաժարվի իր տեսակից։ Հայաստանում շատ բան պետք է փոխել։ Օրինակ գիտեք ինչ, կարելի է գրել ծրագիր գյուղատնտեսությունում, անել այսինչ բան, շինարարության մեջ անել այսինչ բան, բայց դրանք բոլորը դուք ձեռք եք մնում դրան գրելուց, թե դրանք։ Չէ, չեմ մնում, բայց դրանք շխտայի օղակներ են։ Շխտայի առանձին օղակը չես կարող դու բարելավել, եթե արմատ հիվանդությունը չգնաս։ Արմատ հիվանդությունը մեր մոտ շատ հստակ է։ Ամենակարևորը ում է պատկանում իշխանությունը եւ ում է պատկանում տնտեսությունը։ Խոսքը անձի մասին է։ Հասկանալի։ Պարոմանյան, դուք չէ որ պետք է ձեր շանսերը գնահատեք, բայց ես ուրիշ ընտրություն չունեմ, ձեզ պետք է առաջարկեմ ձեր շանսերը գնահատել։ Ինչպեսին է այսօր վադրությամբ այդ։ Ես բավականին բարձր եմ գնահատում ինչ պատճառով։ Սոցիոլոգական հետազոտությունների երկի անում ենք, սոցիոլոգական հետազոտությունների արդյունքները Հայաստանում համարաբերաբար չեն խոսում, չեն եւ քիչ բան են ասում, բայց դուք եք անցկացնում սոցիոլոգիա։ Մենք ենք անցկացնում, մենք չենք հրապարակում, բայց մենք անցկացնում ենք։ Բայց խոսքը նույնիսկ այդտեղ չի։ Հայաստանի քաղաքական դաշտում վակում է առաջացել։ Վակումը որն է։ Ժողովրդի ինչ որ մի մաս կա, ես դժվարանում եմ գնահատել 10% թե 15%, որ իշխանությունների կողմն է, այնքան էլ գող չի իշխանություններից, բայց ոնց որ ասում են ռուսները ադաբրա-դաբրանի շուտ։ Ահա։ Այդ կողմնակից է։ Մի 10-15%-ն էլ այնքան է իրանց մոտ դժգոհությունը մեծ, որ իրանք ամեն ինչի կարող է գնան, միայն թե իշխանությունը փոխվի, որը միջազգային համար կարևոր չի։ Իշխանությունը փոխվելուց հետո ով կլինի։ Իրանք նայում են, ով կարա այս իշխանությանը գցի, գնանք հավաքվենք մոտը փոխենք։ Բայց դա մի 30%-ն է, 70%-ը ժողովրդի այս կամ այն ձևով կարողանում է ապրել։ Ինքը ուզում է, դժգոհ է, ինքը ուզում է փոփոխություններ, բայց ինքը ուզում է տեսնել այդ փոփոխությունների դրական արդյունքը, որ դա ձեր ընդրազանգվածն է։ Այո, որտեղ այդտեղ է բակումը։ Այդտեղ է բակումը եւ այդտեղ է, որ ես ոչ թե նոր եմ մտնում, այլ ես միշտ եմ եղել այդ դաշտում։